Որքան է հավանականությունը, որ Ռուսաստան գնալուց ասի սխալ եմ արել եւ Ռուսաստանում հասկանա, որ իսկապես Նիկոլ Փաշինյանը սխալվել է եւ հարաբերությունները նախկինի գոնե նախկինի մակարդակին վերադառնան։ Պապայիս արև մոդելը, հա, պապայիս արև մոդելը չի աշխատում։ Բան կա, չէ՞ որ ասում Москва слезам не верит, այդ ֆիլմի այդ բանը անունը մեմ ա դառել շատ հարցերում։ Ինքը քաղաքականությունը պետք է փոխի։ Ուղղակի ասելով այլևս չի անցնում։ Ինքը քաղաքականությունը պետք է կտրականապես փոխվի, բայց ինքը չեմ կարծում, որ ինքը փոխելու է, որովհետև իր տերերը այլ բան են իրեն թելադրում եւ ինքը ինքն է ուզում նաև սա, այսպես ասենք, այդպես չի, որ ինքը միայն թելադրում են։ Ինքը մտել է այնպիսի հարաբերությունների մեջ, որտեղ այդ հարաբերությունների տերը ինքը չի, այդ հարաբերությունների տերը լրիվ ուրիշ տեղ է։ Եվ մեզ Եվրոպա էլ չի տանում, գոնե Եվրոպա տանել։ Մեզ Թուրքիա է տանում։ Ակնհայտ է, որ մեզ տանում է ինքը Թուրքիա։ Էրդողանը իրեն շնորհավորում է։ Բայց Ադրբեջանը չի շնորհավորել ի դեպ։ Դժգոհ է արդյունքներից։ Ադրբեջանում, եթե դուք հետևեք իրենց լրատվամիջոցներին, ակնհայտ մեծ ուրախություն է Ադրբեջանում։ Իրենք դեռ հույս ունեն, որ անկլավներ պետք է ստանան, իրենք հույս ունեն, որ սահմանադրությունը պետք է փոխվի, եւ սա շարունակվելու է։